Բարև ձեզ, ողջունում եմ Arnews-ի մեր հեռուստադիտողներին, այսօր հայոց բանակի կազմավորման օրն է։ Ոչ ոք չի մոռացվի, ոչինչ չի մոռացվի։ Հենց դրա համար պետք է ուժ գտնել ապրելու եւ ամրանալու համար։ Անվտանգության իրավունքից ենք այսօր զրուցելու, մասնավորապես ճանապարհային երթևեկության անվտանգությունից վարորդի ընկեր հասարակական կազմակերպության համահիմնադիր Սերգեյ Ղահրամանյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Ղահրամանյան, շնորհակալ եմ, որ այստեղ եք, որովհետև ազգային ժողովը հունվարի 20-ին մի շարք օրենքներում փոփոխություններ ձեռնարկեց, որոնք վերաբերում են ճանապարհային երթևեկության անվտանգությանը, ինչ պետք է իմանան վարորդները։ Թերևս սկսենք տեղզնման կարգից, որը տարիներով խոսվում էր, որ պիտի փոխվի, այդ ձևական գործընթացին վերջապես վերջ դնենք, գումար ենք վճարում, թուղթ ենք ստանում եւ տեղզննում անցնում, կարծես թե այսպես այլևս չի լինի, կարծես թե ինչն է փոխվում, առաջարկը երբ հնչեց, հիմնավորումները որոնք են եւ որքանով արդյունավետ կծառայի։ Ես սկզբում միանում եմ ձեր շնորհավորանքներին հայոց բանակի կապակցությամբ մեր հայրենակիցներին, մաղթում եմ ուժ, խոհեմություն եւ հույսները չկտրեք։ Իսկ ինչ վերաբերում է ազգային ժողովի փոփոխություններին, այո, այս տարվա սկիզբը, այսպես ասեմ, խոստումնալից էր ճանապարհային երթևեկության անվտանգության ոլորտում մի շարք փոփոխություններ երկրորդ ընթերցումով եւ ամբողջությամբ հավանության արժանացրեց ազգային ժողովը։ Դրանցից առաջինը տեղզնման գործընթացին է վերաբերվում։ Եթե մինչ այժմ ներկայումս դա, այսպես ասեմ, ֆորմալ զուտ այդ կտրոնը ձեռք բերելու գործընթաց է համարվում, ըստ այս փոփոխությունների, որոնք իհարկե ուժի մեջ են մտնելու 6 ամիս անց, իրենք իրենից ենթադրում են իրական տեղզննում, մեքենայի տեղզննում, բայց նաև միաժամանակ կառավարությունը հանձն է առել, որ 6 ամսվա ընթացքում կառավարության որոշումներում որոշ փոփոխություններ պետք է իրականացնի կապված տեղզնման բուն գործընթացի հետ։ Ներկայումս կա 62 ենթակետ եւ ենթադրում է, որ պետք է լինի, եթե չեմ սխալվում, 42 ենթակետ, այսինքն որոշ ձևով քանակը այդ ստուգման չեքերը, թե որ կետերը պետք է անցնեն նվազեցվում է, բայց ավելի իրենց ասածով ներկայացնելով ավելի խիստ է լինելու եւ ավելի իրատեսական, ընդ որում ասում են, որ այդ կառավարության 2007 թվականի որոշումը ինքը, այսպես ասեմ, իրեն որոշ ձևով սպառել է եւ պետք է ավելի ժամանակակից տեղզոնում իրականացնել, հաշվի առնելով այն, որ արդեն 14 տարի անցել այդ 2007 թվականից հետո արտադրության այդ մեքենաները ավելի նոր մեխանիզմով են եւ ավելի արդյունավետ են տեղզննվում, հիմնվելով աշխարհում, այսպես ասեմ, եվրոպական այլ երկրներում գործող տեղզնման գործընթացների վրա։ Կան մարդիկ, որ ասում են այսօր էլ կար տեղզննում, մենք տանում ենք տեղզնումն անցկացնում ենք, մեծամասնության վրա իհարկե չի տարածվում։ Համարվում է տեղզնման կտրոնի ձեռքբերման գործընթաց։ Այս փոփոխությունով տեղզնման կտրոն ֆիզիկապես գոյություն չի ունենալու, ընդ որում տեղզնման կայանները պետք է լիցենզավորված լինեն, դա եւս շատ կարեւոր է, ընդ որում գոյություն ունենալու ամեն մեքենայի համար արատորոշման քարտ եւ եթե դա լրացված չլինի կամ պատշաճ լրացված չլինի կամ թերություններով հանդերձ տեղզնման կայանը տրամադրի տեղեկատվություն, որ մեքենան ենթակա է շահագործման, իրենք կարող են ընդհանուր մինչև 1 միլիոն դրամ տուգանքի արժանանան։ Դա եւս այս նախագծի կոմպոնենտներից մեկն է, այսինքն դրանովից պատասխանատվություն է դրվում այդ տեղզնման կայանի վրա։ Եվ մյուսը մեքենան, եթե տեղզնում անցած չլինի եւ ապա պատարի մասնակից լինի եւ իր մեղավորությամբ այդ դեպքը տեղի ունեցել, որը որ այդ տեղզնման գործընթացում ի հայտ կգար, այդ դեպքում եւս փոխհատուցում չի ստանալու։ Սա եւս այդ կոմպոնենտներից մեկը, որը որ այսպես ասեմ վերահսկողական մեխանիզմներից մեկը, որը որ պետք է ստիպի անցկացնել տեղզննում, կարծիք կա, որ հնարավոր խարդախությունների վերջ տալու համար սպեկուլյացիոն, այսպես ասեմ, 1 տարի ավելացել, եթե մինչ այժմ մինչև 3 տարվա արտադրության մեքենաները տեղզնում չեն անցնում, այժմ այս նախագծով մինչև 4-րդ տարին, 4-ից 10 տարեկան մեքենաները յուրաքանչյուր 2 տարին, երկրորդ տարին, իսկ 10 տարուց եւ ավելի բարձր արտադրության մեքենաները յուրաքանչյուր տարի, իսկ երթուղային տաքսիները, այսպես ասեմ, կամ
ընդհանուր օգտագործության մարդատար տրանսպորտային միջոցները եւ հատուկ այդ կցորդներով մեքենաները իրենք յուրաքանչյուր 6 ամիսը մեկ մի փոքր իրենց նկատմամբ խիստ է չնայած ես ըստ իմ ունեցած հիշողությունը չի դավաճանում երթուղային տրանսպորտների տաքսիների եւ տրանսպորտի դեպքում ավտոբուսների այսպես ասեմ իրենց համար ներկայումս էլ 6 ամիսը մեկ է եւ Բան չի փոխվում։ Արդյունավետության առումով եւ նաեւ հաշվի առնելով մեր ունեցած ավտոմեքենաները, հա, ձեր հաշվարկներով քանի տոկոսը տեղզնում չեն ստանա։ Հաշվի առնելով այն, որ պետք է որոշակի ձևով վերափոխվեն այդ կետերը, ենթակետերը, որոնք որ պետք է ստուգում անցնեն, ես ենթադրում եմ, որ նաեւ իրենք եւս դա ընկալելով այն, որ եթե շատ խիստ պայմաններ դնեն, մեքենաների մինչև 30-40%-ը միգուցե ենթակա չլինի շահագործման, բայց ենթադրում եմ, որ միգուցե ամենախիստ ձևով այդ ենթակետերը չլինեն եւ այդ դեպքում 3-ից 5% ենթադրում եմ եւ այն էլ միգուցե այնպիսի թերություններ լինեն, որ հնարավոր լինի շտկել եւ անօտեւ շահագործել։ Սակայն այս նախագծով մի որոշ, ասես ասեմ, անհասկանալիության տեղի կա, օրինակ եթե մեծ մեքենա, շատ մեծ մեքենան գնում է տեղզնման եւ կա որոշակի X խնդիր այդ մեքենայի հետ։ Այն օրենքով ասում է, որ արգելվում է շահագործելը։ Լավ, իսկ եթե արգելվում է շահագործել այդ թերությունը վերացնելու համար ինչպես նա պետք է տանի մասնագետի կամ հատուկ կառավարված այդ արհեստավորի մասնագետի մոտ ինչպես պետք է տանի։ Այս խնդիրը օրինակ նման խնդիրներ։ Այսինքն այդտեղ առանձին տողում չկա, որ եթե տանում է որ պետք է էվակուատորով օրինակ նայել, բայց եթե մեծ մեքենա լինի, մեծ մեքենա, ասենք մեծ ավտոբուս, բնականաբար էվակուատոր չկա, չէ, ավտոբուսի համար։ Օրինակ եմ բերում զուտ։ Այստեղ խնդիրներ կա, որ պետք է հնարավորություն տալ, օրինակ 2 օրվա մեջ հստակ ընթացակարգով 2 կամ 3 օրվա մեջ իրավունք ունի շահագործելու միայն ակետից վեհվայրը, այո, միայն խնդիրը լուծելու համար։ Ընդհանուր առմամբ դրական եմ գնահատում, բայց նաև պետք է այստեղ համադրել սպասելիքները։ Նայեք, օրինակ խնդիր կա, թե ինչու ես միանգամից անցում կատարեմ այդ գազաբալոնային համակարգերի նախագծին, որը այո, լիցենզավորման մասին օրենքում նույնպես փոփոխություն մոտավորապես նույնն է, ինչ որ տեղզնման դեպքում, այսինքն այդ կանոնները, որոնք որ պետք է ստուգեն ամեն տարի գազաբալոնային համակարգերը, եւս պետք է լիցենզավորվան։ Տեղզնման ընթացքում չի լինելու նաեւ գազաբալոնների ստուգում։ Նայեք, ինքը իրականում մեքենան ստուգման եւս մեկ կետ է կամ ենթակետ է, եւ ինչու չներառել այն մեքենաների համար, որոնք ունեն համալրված գազաբալոնային համակարգով, չներառել այդ տեղզնման գործընթացի մեջ, ինչի պետք է ներառված չէ։ Այս իրավիճակում ներառված չի եւ իմ համար դեռևս հասկանալի չի։ Եթե դա մեքենայի մի կոմպոնենտը ստուգելու եւս մեկ գործընթաց է կամ ենթակետ է, ինչի դա եւս չներառել ամբողջ տեղզնման այդ գործընթացի մեջ, որովհետեւ մեքենայի սեփականատերը նմանատիպ նույնանման այդ գործընթաց իրականացնելու համար հավելյալ ժամանակ չտրամադրի։ Ես կարծում եմ դա հնարավոր է ապագայում հասնել։ Մեկ գործողությամբ ամբողջական եթե մեքենան արդեն ստուգվում է, տեղզնում եւ նաեւ գազաբալոնի ստուգում իրականացվի։ Այո, կարող է համալրել այդ մեկ կոմպոնենտը ստուգելու եւս այդ գործիքակազմը, կարծում եմ որոշակի սարքավորումներ եւ դա եւս ստուգել, կարծում եմ պետք է աշխատել ուղղությամբ, բայց հաշվի առնելով այն, որ ապագայում ինչ տենդենց է ունենալու այդ գազաբալոնային համակարգերի տեղադրման ռիթմը։ Վերջին տարիներին որոշակի նվազում է նկատվում, ինչ օրինակ 14, 15, 16, 17 թվականներին զուտ անձնական հետազոտությունների հիման վրա եմ ասում, ամեն դեպքում այն տեմպը չի, այո, այն տեմպը չի, ինչ որ նախկինում տեղադրում են եւ այս ամենը իհարկե շատ կարևոր կլիներ, շատ ավելի արդյունավետ կլիներ, եթե կապվեր ԱՊԱ համակարգի հետ, ինչը օրինակ գնում են ԱՊԱ համակարգը ինքը իրենով ճակերտավոր ասեմ, բիզնես շահույթ հետապնդող որոշակի կազմակերպություն է, չեմ առանձնացնում առանձին ընկերությունները։ Եվ ինքը երբ ԱՊԱ է տալիս մեքենային, բնականաբար պետք է տեսնի կամ համոզվի այդ մեքենան պիտանի է շահագործման, թե պիտանի շահագործման։ Եվ ինքը օրինակ կարող է տարբերակ լինել, երբ ինքը մեքենային տրամադրի ԱՊԱ, այն գրության կամ տվյալի հիման վրա, որ այդ մեքենան անցել է տեղզնում։
Ներկայումս դա չի վերահսկվում։ Նայեք, դա մոտավորապես նույնն է, ինչ որ մեքենան վաճառք իրականացնելիս մեքենայի սեփականատերը պետք է գույքարկի պարտքերը վճարի, նոր կատարվի առուվաճառ կամ անվանափոխություն։ Սա եւս համանման ընդամենը մեկ, այսպես ասեմ, պտիչկայի արդյունավետությունը կբարձրացնի ավելի եւ սա կբերի մեքենաների ապա ունենալու այդ իրական ապա ունենալու, որովհետեւ եթե մեքենան օրինակ կարող է կեսը չլինի, բայց մեքենան ապա են անում եւ ապա գործակալը ինքն էլ չի տեսնում թե ընդհանրապես ինչ մեքենա ինքը ապահովագրում։ Եվ վերջնական նպատակին կծառայի։ Վերջնարդյունքը ո՞րն է նպատակը։ Ճանապարհային երթևեկությունը անվտանգ դարձնել։ Բնականաբար, այո։ Եվ եթե մեքենա կա, որը անվտանգ չէ երթևեկության համար, բայց վարում են, դա կարող է խնդիր առաջացնել եւ իր եւ մյուս վարորդների համար։ Որոնք կներեք, դա նայեք, ինքը ոնց է լինելու։ Այսօրվա դրությամբ, եթե այսօր ուժի մեջ մտնի այս համակարգը, ինքը չի վերահսկվելու, եթե այսօրվա դրությամբ ճանապարհային ոստիկանը վերահսկում է այդ ամենը աչքով ակնհայտ տեսնելով այդ տեխնիկական զննության կտրոնը։ Այո։ Եթե դա չի լինելու, ինքը չի կարող վերահսկել։ Գոնե մինչև 2022 թվականի հուլիսի 1-ը, երբ պետքա ճանապարհային ամբողջական համակարգը համալրվի տեխնիկական սարքավորումներով, այսինքն գոնե այս 1 տարին դա վերահսկելի չի լինելու ֆիզիկապես։ Այսինքն չկա էլեկտրոնային հարթակում էլ տվյալ մեքենան անցել է տեղ զննում թե ոչ։ Երբ կարգը սահմանվեց ու ինչպես ասում են հունիսի 1-ից ուժի մեջ մտավ։ Ինքը լինելու է ինչ որ մի սերվեր, որտեղ տվյալները հավաքվեն, անօրինակ ստանա ճանապարհային ոստիկանը, բայց ոչ այն ոստիկանը, որ փողոցում երթևեկում է, այլ այն ոստիկանը, որ ասենք վարչությունում է նստած, նա հնարավորություն է ունենալու տեխնիկական այդ համակարգի միջոցով բացակայության դեպքում տուգանել, բայց այն ոստիկանը ով կանգնեցնում է, նա եւ այդ միանգամից այդ ամբողջ երթևեկության մեջ նա չի կարող վերահսկել եւ այս 1 տարին գոնե այս 1 տարին դա այդ գործողությունը բաց է մնալու։ Հիմա կանեն կամ չեն անի, չեմ կարող ասել, բնականաբար պարտաճանաչ վարորդները բնականաբար իրականացնելու են, բայց ընդհանուր առմամբ եթե մի բան չի վերահսկվում, բնականաբար այդ գործողությունը քաղաքացիները եւս, այսպես ասեմ, ականջի հետև են գցում եւ ինչի համար եմ ասում, եթե մեքենան անցնում է տեղ զննում եւ այդ ամենը երևում է եւ այնուհետեւ կարող ես ապա պայմանագիր դուք ընկել եւ դա համարել ամբողջական արդեն տեղ զնում անցած մեքենա։ Այսինքն այդ ժամանակ շատ ավելի է, միանգամից դու 3 գործողություն հնարավորություն ունես մեկտեղել եւ վերահսկել։ Շատ բարի։ Եվ անդրադառնանք եւս մի փոփոխության, իդեպ նշեցի եւս մեկ անգամ ասենք, որ փաստորեն ամբողջական բալային համակարգը բարեկային ծառայությամբ կգործի 2022 թվականի հուլիսից, հետաձգվեց ժամկետները։ Ինքը հետաձգվեց մի քանի պատճառներով, նախ հաշվի առնելով, որ 2020 թվականը իհարկե շատ դժվար տարի է, տեխնիկական սարքավորումներով պետք է համալրվեին սեպտեմբերի 1-ին, բայց հաշվի առնելով կորոնավիրուս եւ այլ խնդիրներ, բեռնափոխադրումների խնդիրը ինքը չհասցրեցին եւ կարծում եմ սա դրական լավ պատրաստվելու համար, մինչև 2022 բարեկային ծառայությունը երբ կմտնի իր բուն գործողությունների մեջ կհամալրվեն նոր տրանսպորտային միջոցներով, նոր սարքակազմերով, սա եւս միաժամանակ գործակվի։ Ընդ որում նայեք այդ վերահսկումը տեխնիկական սարքավորում տեսախցիկով իրանք իսկապես այդ ռեսուրս ունեն, բայց դեռևս ինքը բոլոր մեքենաների մեջ տեղադրված չի, բայց իրականում այդ ռեսուրսը կա, որ թեկուզ մեքենան բարձր արագությամբ երթևեկի, համարը ֆիքսի, տա ինքը ինչ կալանք ունի կամ պայմանագիր չի կնքել, դա ընդհանուր առմամբ տեխնիկական ձևաչափով ինքը լուծված է, մնում է տեղադրվի եւ ինքը ընդհանուր առմամբ շահագործվի։ Եվ դա կարծում եմ 22 թվականին, երբ բարեկային ծառայությունը ամբողջ Հայաստանում, այստեղ նաեւ խնդիր է, միայն Երևանում ավելի շուտ է սկիզբ առնելու այդ ծառայությունը եւ տարածվելու է մարզերում, այո։ Բայց անարդար կլներ, որ միայն Երևանի նկատմամբ Երևանում շահագործվող մեքենաների եւ վարորդների նկատմամբ այդ բալային համակարգը կիրառվի եւ Հայաստանի մնացյալ հատվածների համար չկիրառվի։ Իսկ 22 թվականին ամբողջական ենթադրվում է գոնե այս նախագծով, այո, եւ այստեղ հետաքրքիր է, որ մի փոքր միջադեպ պատմեմ, կապված այն միշտ հարցնում էին, թե ինչի ծխելու հետ կապված խնդիրը, ինչի բերվեց այդ
ինքը տրամաբանությամբ այն վարորդների տուգանքներ նշանակելու այն վարորդների նկատմամբ, այն մարդկանց նկատմամբ, ովքեր շնորհանալով վարորդական վկայական մեքենա էին վարում, եւ այդ կոնտեքստում ընդհանրապես մի փոփոխություն ծխելու հետ կապված, նայեք այդ փոփոխությունը ի հայտ է եկել այն ամենի արդյունքում, որ երբ բալային համակարգը նախագիծը բերվել էր 19-ի վերջում, մոտավորապես այդ ընթացքում կամ զուգահեռ նաեւ հակածխախոտային օրենքներ բերվել։ Հակածխախոտային առողջապահության նախարարության կողմից, այո։ Ինքը եւս վարչական իրավախախտման օրենսգրքում որոշակի փոփոխություններ են նախատեսել։ Ենթադրում ծխելու մասով։ Այդ ենթակետը այդ հոդվածը չեմ հիշում 123-ի, վերջը, այդ ենթակետով իրենք եւս փոփոխություն են ներկայացրել, բայց սկզբում բալային համակարգը ընդունվեց եւ 7000 դրամ մեկ միավոր էր սահմանում, այնուհետեւ զուտ ֆիզիկապես մի քանի օր, եթե չեմ սխալվում, մի քանի շաբաթ հունվարին էր այդ նախագիծը։ Ավելի ուշ ընդունվեց հակածխախոտայինը, որը իր մեջ ընդհանրում էր 5000 դրամը դարձնել 10000 դրամ, եւ դա որպես վերջին ընդունված իրավական ակտ, դա մնաց ուժի մեջ։ Հա, եւ հիմա վարորդները չգիտեին, տուգանքը 10000 է թե 7000։ Կեսբալ թե 1 բալ, ինչ սահմանվեց։ Ազգային ժողովում էլ բանավեճ եղավ այս առիթով։ Բայց ցավն այն է, որ այնտեղ իրավիճակին չէին տիրապետում եւ ով իսկապես կարող էր այդ հարցին պատասխանել, նաեւ ներկա չէր, ճանապարհային ոստիկանության մասնագետներ կային, որոնք այդ ամենից տեղյակ են, բայց այնտեղ նրանցից ոչ մեկ ներկա չէր։ Հիմա ձեզ լսենք, պարոն Վահրամանյան, իրականում ինչպես լուծվեց խնդիրը։ Առաջարկել էր նորից 5 տարբերակը, ոնց որ ճանապարհային ոստիկանությունը ներկայացրել բալային համակարգի նախագծի մեջ 7000 դրամ եւ 1 միավոր, այնտեղ առաջարկ եղավ 1 միավորը դարձնել 0.5 միավոր, միանգամից ընդունեցին, որ թեկուզ տարբերություն չկա, բայց նաեւ խնդիրը այն է, որ 2018 թվականի մայիսի 23-ի հայտարարությամբ ոստիկանության կողմից ծխելու համար վարորդներին չեն տուգանում եւ այս պահին թեկուզ եթե 1 միլիոն դրամ լիներ, միևնույն է չեն տուգանվելու, բայց դա քաղաքական որոշում է, պետք այդ ամենը որովհետեւ փաստացի դարձնել, որտեղ չեն տուգանում։ Եվ օրենքը կա։ Պատահական դեպքեր, որ չգիտեմ, ինչ որ նոր մի դեպք օրինակ նախորդ տարի եղել է, որ տուգանել են ծխելու համար, ես չգիտեմ բողոքարկվել է թե չէ, բայց ամեն դեպքում ոստիկանության կողմից հայտարարություն կար 2018 թվականի մայիսի 23-ի, որ մի շարք իրավախախտումների համար, նաև որի մեջ մտնում է ծխելը, ճանապարհային ոստիկանը պետք է նախազգուշացում կիրառի, այլ ոչ թե տուգանք, եւ այդ ամենը հաշվի առնելով այսօր ծխող վարորդների զգալի մասը մեքենան վարում է ծխելով եւ մի դեպք ուղղակի վերհիշեցի վարորդներից մեկը ինքն էր խոստովանել, նաեւ տեսանյութներ տրամադրել, որ ինքը ասաց, որ այդ կրակարիչս է մեքենայի մեջ փնտրում, ընկել էր ձեռքից, ես ցանկանում եմ ծխախոտը վարել, այո, եւ մեքենան վթարվեց եւ շուռ եկավ, դա օրինակ այո, հարցնում են վարորդները, ինչ է անում ծխելը, ինչ են ծխելու համար տուգանում, ասում է արդյոք ՃՏՊ-ի վրա ճանապարհատրանսպորտային պատահարի։ Ես քիշեմ նաեւ 2 տարի առաջ Բաղրամյան պողոտայի վրա եւ մեքենայի մեջ ծխել են եւ գազի արտահոսքի պատճառով մեքենան այրվեց, եթե չէ գիտությունների ազգային ակադեմիայի մոտ էր, եթե չեմ սխալվում, այսինքն ինքը իրանով միանգամայն այսպես որպես եթե կանգնած իրավիճակում ծխեց եւ մեքենա վարելուց ծխեց, բնականաբար մի փոքր տարբեր ուշադրության շեղում կա, ծուխը կարող է աչքերը մռմռացնի այսպես կամ ծխախոտը ընկնում է եւ մեքենան կարող է ինչ որ դետալի կպնի կամ վարվի, այսինքն ձեռքը մեկ ձեռքը զբաղված է, հա։ Ասում են ինչու օրինակ կարելի է ջուր խմել եւ չտուգանվել վարելու ընթացքում, բայց ծխելու դեպքում կարելի է, որ ես կարծում եմ, որ վարորդների մինչեւ 60%-ը պարտադիր որպես նորմ ինքը մեքենա վարելուց ջուր չի խմում, բայց ինքը ավելի հաճախ ծխում է։ Այո, բնականաբար ավելի հաճախ ծխում է եւ ընդհանրապես ծխելուց հետո այդ մնացորդները ուր են գցում, բնականաբար դուրս են գցում, իսկ գոնե ջուր խմելով շիշը կարող է ավտոմեքենայի մեջ պայել։ Այսինքն այս ամենը հաշվի առնելով այնուամենայնիվ խորհուրդ տամ թեկուզ եւ լինի տուգանք, չլինի տուգանք, մեքենայի մեջ չծխել։
Ճանապարհային երթևեկության անվտանգությունից, վարորդների իրավունքներից եւ օրենսդրական փոփոխություններից ենք զրուցում վարորդի ընկեր հասարակական կազմակերպության համահիմնադիր Սերգեյ Ղահրամանյանի հետ։ Անդրադառնանք եւս մեկ փոփոխության, երկար սպասված, վերջապես այն մեքենաները, որոնք վարձու կամ վաճառքի համար նախատեսված զբաղեցնում էին փողոցները, այսպես նույնիսկ կանգ առնել կամ կայանել հնարավոր չէր, կունենան հատուկ մայթերին կամ նաեւ հատուկ սահմանված վայրերում, տիմերի որոշմամբ կսահմանվեն այդ վայրերը անպայման անդրադառնանք նաև այս խնդրին։ Այդ խնդրին ձեր եթերում շատ ենք անդրադարձել, թերևս երևի 18 թվականի վերջերս, երբ 16, 17, 18, 19 թվականին տարեստարի ավելի շատ մեքենաներ էին ներկրվում եւ բնականաբար իրենք պետք է վաճառվեն։ Դա տրամաբանական է, բայց չկար որևէ օրենսդրական վերահսկողություն եւ որոշակի լուծումներ եւ նախորդ տարի հունվար ամիսն էր, թե չեմ սխալվում, ես դիմում գրեցի վարչապետին, որ նման հիմնախնդիր կա եւ շատ դրականներ իրենք եւս արձագանքեցին այդ հիմնախնդրին եւ ազգային ժողովի պատգամավորներ Նիկոլայ Բաղդասարյանի գլխավորությամբ այս հիմնախնդրին, այսպես ասեմ, ականջալուր եղան, տարբեր քննարկումներ ունեցավ ինքը ազգային ժողովում այդ ավտո ներկրողների, վաճառողների հետ, նաեւ մեր քաղաքացիների հետ, որ կա նման հիմնախնդիր, լավ կլիներ, որ վերահսկելի լիներ, որտեղ մեքենաները կանոնվում են ցանկացած տեղ, ընդ որում նաև որպես համայնքի բնակիչ, որպես համայնք այստեղ տուժում է, որտեղ իրենք չեն վճարում կարմիր գծերի համար եւ իրենք զբաղեցնում են զգալի կիլոմետրեր։ Ինչու չէին զբաղեցնում։ Ինչու չէին վճարում կարմիր գծեր։ Տրանսպորտային պետհամանիչ չունեն, կամ եթե թեկուզ ունեն, իրենք մեկ խախտում է դա, եթե օրինակ 1 տարի կանես, դա կլինի 1 ամբողջական խախտում, այդ մեքենան չի տեղաշարժվել։ Եվ դրա համար միգուցե քաղաքապետարանը ամեն օր ուղարկել տուգանքը, բայց իրականում դա 1 խախտում է եւ ամբողջ տարվա ընթացքում կարող է վճարել միայն 1 անգամ 5000 դրամ։ Օրինակի համար եմ ասում։ Եվ այս եւ քաղաքի ըստ մոտավոր գնահատականների հիմնական փողոցների մոտ 10-15%-ը իրենք զբաղված են եւ խնդիրը ոչ թե այդտեղ զբաղված լինելու մեջ, այլ իրենք մշտապես զբաղված են։ Կարող օրինակ 1000 մեքենա 1 կիլոմետրի վրա փոխա հաջորդաբար ամբողջ օրվա ընթացքում կանանեն, շարժվեն, բայց այստեղ օրինակ 100 մեքենան մշտապես կանոնված է եւ ինքը խոչընդոտում է 1000 մեքենա, այսինքն կա հանրային շահ հստակ է։ Եվ այս օրենքով նախատեսվում է, որ պետք է տիմին հնարավորություն է տալիս համայնքին, քաղաքապետարաններին, տեղական ինքնակառավարման մարմիններին, որպեսզի սահմանի այն վայրերը, որտեղ որ իրավունք ունեն կանել միայն վաճառքի կամ վարձույթի նպատակով կանած մեքենաները, ես չեմ ասում այն մեքենաները, որ օրինակ մարդիկ իր անձնականն է եւ իր հեռախոսամարը գրում է եւ գրում է վաճառվում է, բայց ինքը երթևեկում է, չէ, խնդիրը դրա մասին չէ, այլ որ այդ մեքենան հստակ որ կանոնված է միայն վաճառքի կամ վարձույթի համար, այսինքն ինքը նաեւ պետհամանիշեր չունենում, դա ապացուցել է, որովհետեւ խնդիր չկա։ Եվ այլ վայրերում իրենց կանոնումը արգելված է, դրա համար որոշակի պատիժ կար, եթե չեմ սխալվում 20000 դրամ, միգուցե սխալվում եմ հստակ հաջորդ անգամ կասեմ, ամեն դեպքում կա պատիժ, այսինքն նախկինում նման վերահսկողություն չի եղել, այո, տուգանք է լինելու, բայց նաև եթե սահմանվի այն տարածքը, որտեղ որ իրենք կարող են կանել, դա շատ ավելի լավ, որտեղ այդ տարածքն իրենց համար անձեռնմխելի տարածք կլինի, որ ես որպես սովորական քաղաքացի ուղղակի անցնում եմ եւ մոտակա խանութն է ուզում մտնել, ես չպետք է կանեմ իրենց համար նախատեսված վայրում, դա եւս որպես իր շահերից ելնելով եւ նաեւ ավելի նկատելի կլինի այն վայրը, որտեղ որ հնարավոր է իրականացնել վաճառքի կամ վարձույթի գործունեություն։ Ենթադրաբար այդ վայրերը նաև փողոցները, որտեղ նախատեսված կլինեն որոշակի գումար կաշխատի համայնքը, ինչպես որ քաղաքապետարանը մեր նարնջագույն գույնով ծառայողական ավտոկայանատեղիներն է սահմանում, նման մի իրավիճակել համանման ինչ-որ ձևել լինելու է այս դեպքում, ընդ որում պետք է ասեմ վերջերս նախորդ տարի նաև այդ շրջիկ առևտուր իրականացնող մեքենաների համար նախագիծը օրենսդրական կարգավորումը ազգային ժողովում հաստատվեց, այնուհետև քաղաքապետարանը մոտ 60 փողոց
հստակ հատվածներում նշեց եւ նշանել այսօրվա դրությամբ տեղադրվել են կամ որոնք որ չեն տեղադրվել տեղադրվում են, որտեղ որ կանի այդ շրջիկ առևտուր իրականացնող մեքենաները կարող են չեն կարող, իսկ որտեղ չեն կարող, պիտի ապամոնտաժվեն, եթե կան։ Բնականաբար, այո, այսինքն հստակ սահմանվեց այդ տեղերը։ Դա ավելի արդյունավետ է, ընդ որում նաև հստակ ամրագրվեց, որ պետք է իրենք այսպես ասեմ ռոտացիայի կանոնով գործեն, որ ոչ թե բերեն կանեն եւ տարիներով մնա այդ մեքենան, օրինակ Կասկադի շրջակայքում, օրինակի համար։ Եվ այլ մեկը իրավունք չի ունենալու այդտեղ կանի, որտեղ տեղ չկա ֆիզիկապես։ Եվ եթե չեմ սխալվում, առավելագույն 3 օր էր թույլատրվում միևնույն վայրում գործունեություն ծավալել, սա կարծում եմ դրական է, դրա մասին իհարկե խոսացել ենք մենք, այսինքն նման մի նշան լինելու է նաև զբոսաշրջանային ավտոբուսների համար նշան սահմանվեց եւ հստակ վայրեր են արդեն ընթացքի մեջ թե որտեղ պետք է այդ վայրերը սահմանվեն։ Ամեն վայրում չի կարող կանգնել։ Բնականաբար, բայց նաև այն վայրում որտեղ որ լինելու են, դա իրենց համար էլի անձեռնմխելի տարածք է համարվելու եւ սովորական քաղաքացիները չպետք է այնտեղ կանեն, որտեղ զբոսաշրջանային ավտոբուսները 100,000-ներով չեն եւ իրենք գոնե իրենց սահմանափակ իրավունքները եւ ազատությունները պետք է ունենան, որպեսզի սա ավելի վաղ է մտնում ուժի մեջ, Սա ավելի վաղ է, բայց ամեն դեպքում էլի թիմի կողմից, գոնե Երևանի դեպքում, Երևանի քաղաքապետարանի ավականու կողմից պետք է այդ ցանկը, եթե չեմ սխալվում, այնց ավականին է հաստատում, ամեն դեպքում ժամանակի հարց է, սպասենք մոտ ժամանակ։ Շնորհակալություն։ Ինձ հուշում եմ, որ ժամանակը սպառվեց, բայց մենք չանդրադարձանք կարմիր գծերին եւ չանդրադարձանք նաեւ եւս մեկ օրենսդրական փոփոխության, որ առաջարկում է Արդարադատության նախարարությունը։ Կանդրադառնանք այս բոլոր խնդիրներին մեկ ուրիշ անգամ հարգելի հեռուստադիտող վարորդներ, վարեք անվտանգ, որովհետեւ եւ ձեր եւ մյուսների կյանքն ու առողջությունը հենց ձեզանից է կախված, որովհետեւ դուք վարորդ եք։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ։ Լավ եղեք, հաջողություն կհանդիպենք։